Իմ գալմամբ, այո, հայտարարություններդ հիշկող բակցության անդամների և վարչապետի հանգում են դրան, որ արդեն այդ որոշումը կա, միայն թե արդեն այդ որոշումը ինչպես մատուցում շատ կարծր եմ եւ նրանք չեն զիջում։ Գիտեք, ջերմությունները պայքարում են իրենց կյանքի եւ առողջության հետ։ Իրենց այս բանը, որովը հաստատ հնարավոր չի մտնում։ Իրենք գտնում են, որ իրենց իրավունքը կյանքի առողջության համար եւ այն մենք ասում ենք Լուսավոր Հայաստանի դիպրոշում ամուսարի հանձնությունները, բայց մենք ուշ նաև ասում ենք, որ մենք կանաչների ուսակություն չենք և մենք այս շարժման մոգովորդիվը չենք և երբևէ չենք ուսում այս շարժումից հաղել քաղաքականությունը։ Մենք մեզ համար շատ կարևոր է, որ մեզ հաշվի առնի ժողովրդի եւ քաղաքացիների կարծիքը։